Մնացել է Facebook-ը, Instagram-ը, լայվեր մտնելը, մեծ-մեծ խոսելը, մարդկանց մոտ գնալ, մարդկանց վրա մուննաթ գալը, գյուղ է գյուղ գնում է, մարդկանց վրա մուննաթ է գալիս։ Ասում են ջուր չունենք, ասում է էդ էլ ենք մենք մեղավոր։ Չէ, ջուրն է մեղավոր, այդ գյուղը միտումնավոր շրջանցում է։ Չգիտեմ, սա շեղված ապակիների իրականություն է։ Շեղված ապակիների իրականություն, որտեղ տգետներն ու անբարոյականները հոխորտում են, եկել են բարձրագույն իշխանության եւ հավակնում են բարձրագույն իշխանության, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին դյուրահավատ է լինում ամեն մի fake կեղծանունով սոցիալական կայքէջի կամ անհատի։ Ամեն դեպքում ես չեմ կարծում, որ բոլորն են դյուրահավատ, միևնույն է ողջախոհությունը հաղթանակ է տանելու եւ այս ճգնաժամերից էլ դուրս կգանք, ոչինչ։